Կդնեմ օրինակ 3.49 դոլար, ինչպես ուղարկել ինչ որ հասցեի։ Սեղմում ենք отправить, ստեղ ընտրում ենք внешний кошелёк, ընտրում ենք USDT, ստեղ նշում ենք այն ադրեսը, որը մեզ պետք է, ում որ պետք է որ փոխանցենք։ Հեսա օրինակի համար դնում ենք ադրեսը, սեղմում ենք հեսա, далее։ Ստեղ նշում ենք գումարի չափը, հաշվի ենք առնում 2 դոլար կոմիսիա է պահում։ Սեղմում ենք далее, գումարը ուղարկում։ Հիմա ցույց տամ, թե ինչպես այս գումարը փոխել դրամի։ Սեղմում ենք продать, ընտրում ենք продать, ստեղ ընտրում ենք AMD, ստեղ ընտրում ենք USDT։ Հեսա սեղմում ենք продать, օրինակ սա է հարմար տարբերակը ինձ։ Ստեղ գրում եմ գումարի չափը, օրինակ 3.4։ Ստանալու եմ 1360 դրամ։ Սեղմում ենք далее, ստեղ սեղմում ենք добавить, ընտրում ենք մեզ հարմար տարբերակը, օրինակ Իդրամ։ Ստեղ գրում եմ համարը Իդրամից։ Իդրամի ID-ն ավելացնելուց հետո սեղմում ենք далее։ Սեղմում ենք создать сделку։ Սպասում ենք մինչև հաստատեն։ Տեսնում ենք, որ բերել է, արդեն կարող ենք հաստատել, այսինքն ինքը ասում է, որ ուղարկել է։ Հեսա տեսնում ենք 1360-ը եկել է իմ Իդրամին։ Սեղմում եմ подтвердить платёж։ Ահա և վերջ, կատարվեց գործարքը վաճառքի USDT-ի։